Հաճելի անական կալ էր գալդ։ Շատ ուրախացա։ Ու անկեղծ ասեմ, սպասում էի քեզ։ Բայց ոնց որ նաև գլխի եմ ընկնում, թե ինչի համար ես եկել ռավ։ Հավատա, ես չեմ սպասում, որ գաս ու ինձ շնորհակալություն հայտնես։ Կամ իմ արած քայլը քեզ պարտավորեցնում է։ Ես դա արել եմ, որովհետև միշտ եմ այդպես արել։ Ես այդ փողը փոխանցեցի, որ այդ տղան լիարժեք բուժում ստանա, որ դու քեզ լավ զգաս։ Ու կարծեմ դու էլ գիտես, որ ես միշտ այդպես վարվել եմ, միշտ քո կողքին եմ եղել։ Իմ համար կարևոր է, որ դու ինչ խոստանում ես, դա այդպես ամես, որովհետև քո սխալը իմ սխալն է, քո ճիշտը իմ ճիշտն է։ Ի վերջո երկուսով համբարյան ենք, չէ՞։ Չէ, օպար, ես դրա համար չեմ եկել։ Ես մորս թեմայով եմ ուզում խոսանք։ Օպար, ուզում եմ քեզ լսեմ, ուզում եմ վերանայեմ իրավիճակը։ Չեմ ուզում խալված լինեմ ու սխալ քայլեր անեմ, որովհետև եթե պարզվի ինչ-որ մեկիդ հանդեպ սխալ եմ եղել, ես ինչ չեմ ների։ Սովում էր, որ դու արդեն որոշումդ կայացրել ես, դու հստակ գիտես ում կողմից ես ու ինչի համար ես այդ թևում կանգնած։ Ես ուզում եմ վստահ լինեմ։ Ինչ ես ուզում, որ քեզ ասեմ։ Եթե կան բաներ, հարցեր տուր, ես կպատասխանեմ։ Բայց ես քեզ ամեն ինչ ասել եմ ու շատ վաղուց, ու նոր բան չկա դրան ավելացնելու։ Ուղղակի դու պիտի տղես, ես արանքում ավելի աչկաբաց լինեիր, հստակ նայեիր ողովը ու ավելի վստակ ու կարծիքը ձևավորեիր։ Ես նոր բան չունեմ քեզ ասելու։ Իսկ դու ուղեղով տղես, դու կարողանում ես վերլուծել ու մտածել, որ ուզես ամենիչապես գլխի կընկնես թե ողովը։ Դրա համար էլ եկել եմ։ Ուզում եմ հասկանամ, ինչ են բոլորը քո դեմ դուրս եկել, որն է պատճառը քեզ այդքան ատելու։ Ես թքած ունեմ այդ բոլորի վրա, բայց ուզում եմ հարցիդ հարցով պատասխանեմ։ Ըստ քեզ, պապիկատ, իմ հոպարը, Ռաֆայել Արամիչը, իր կարողությունը ում ա կատակել։ Բնական ա, որ դու ու Ալինան ատեղից մասնաբաժին ունեք, բայց առյուծի բաժինը ում ա կատակել։ Տրամաբանական ա, որ քեզ։ Բնական ա ինձ, ու դու էլ գիտես ինչի համար։ Ես միշտ հոպարի կողքին եմ եղել, ինքը վստահել է ինձ, վստահել է ոչ միայն օֆիսը, բիզնեսը, փողերը, այլ նաև ընտանիքի հետ կապված բոլոր հարցերն ու խնդիրները։ Հայ, տենց է եղել, չեմ առարկի։ Իսկ հիմա հարցիդ հարցով պատասխանեմ, ինչի բոլորը դուրսեկան իմն եմ, բոլորը անխտիր, եղբայրս, կինս, դուստրս, ինչոր չապով նաև դու, որովհետև կա շահ, կա կտակ, կա փող, երբեք չհավատաս, որ ինչ-որ մեկը գա կանգնի կողքիդ առանց շահադիտական մոտեցման, պայքարի քո հետ միասին համոն ինչ-որ մի նպատակի ու առանց շահի, ազնիվ ոգով տոգորված, մոռացի, չկա տենց բան այս աշխարհում ու ես դարում, առանց շահի ոչ մեկ, ոչ մեկ համար չի պայքարում։ Առանց շահի պայքարում են ազնիվ անգեղծ մարդիկ, ովքեր նաև արունակցական կապ ունեն։
Ես ինչ էր մանը, ես ինչ ես արել, խոսա, ես ես տեղեի գալիս մեծ հույսով մանը, մեծ հույսով, որ դու փորշ մանել ես, որ դու ներողություն պիտի խնդրես, որ պիտի ասես, որ մեզ հետ ես արդեն, պաստոր ես խալվել եմ, հա? Դու հիմա լուրջ ես ասում? Որտեղ եմ ես սխալվել ասամանի, որտեղ եմ սխալվել, որ սենց երեխա եմ դասցի երակել, հն, որտեղ? Դու ձայնագրությունը միջև էրջ լսել ես, դու լսել ես միջև էրջ! Ես ամաչում եմ քեզանից, ամաչում եմ, որ դու մեր ազգանումն ես կրում, հերդ, հերդ ոչ մի բան չի խնայել քո համար, ու դու հիմա իրադեմ ես դուրս եկել, մանե. Ոչ եք հասկանում, որ ինք ես տան դժբախտությունների պատճառնա, պապի Անայի բոլորի! Ձենդ կտրի, չլսեմ էլ ոչ մի բան. Ես ուր ենք հասել աստվածին, ես ինչ ես անում, մանե դու. Հիմա ինձ լավ լսի, մանե. Հերդ, հերդ դուրս ա եկել, մենակով պայքարում այն երեքի դեմ. Ռուստամի, Անդոյի ու Աննայի, պայքարում ա ձեզ համար, հասկանում ես ինձ, ոնց այն ժամանակ, երբ իմ սիրելի եղբայրները թողեցին հորս մեր մենակ, թե ոսը մենակ կանգնեց մեր կողքին, հորս կողքին, թե ոսը հանեց մեր ընտանիքին այդ վատ վիճակից։ Ինչ գնով, ինչ նպատակով, ինք էդ ամեջը հենց էպես չի արել։ Դու ամեն ինչ սխալ ես հասկացել։ Դու ես սխալ հասկացել։ Ամեն հորդ ասած բար սխալ ես ընկալել, մանե, ինձ նայի, ինչի համար, հը, դու լսում էիր, որ հերդ անօգնական վիճակում ա, օգնություն էր քեզանից խնդրում, ես թևոսի ձայնի մեջ գիտես ինչ անօգնական մարդու իրավիճակ զգացի, սիրտս լցվել էր իրա խոսքերից, հա այդ վիճակում ինքը կարա ասի բաներ, որի համար հետո կզղճա, ես հավատում եմ թևոսին, ու դու էդ ամեն ինչը ձայնագրում ես, որ տանես չգիտեմ ումցից տաս ոստիկանություն ու ասես տեսեք, հա, տեսեք թևոսը խոստովանությունը արել, ամոթ քեզ մանե, հազար ամոթ։ Բարզա, դու էլ ինչպես միշտ մտածում ես քո մասին, որովհետև դու գիտես, եթե դու պապայի դեմ դուրս գաս, դու էլ կորցնելու բան ունես։ Ձենդ կտրի, մի ստիպի անել ինձ այնպիսի բաներ, որի համար ես էլ կզղճամ հիմա։ Ես ընդամենը քեզանից օգնություն էի խնդրում, ես ընդամենը ուզում էի, որ դու ինձ օգնես, օգնենք պապային, բայց դու ինչ արեցիր, ընդհակառակ այ կարո ինձ խփեցիր, ինչի համար, դու էլ գիտես, որ ես այդ ձայնագրությունը ոչ ոքից ուշ չեմ տալու, ոչ ոստիկանությանը, որովհետև էդ իմ խղճի վրա չի նստելու, ես չեմ ուզում դավաճանեմ իմ հորը, ես ընդամենը ուզում էի, որ մենք օգնենք ինքը դառնար ավելի լավ մարդ, դառնար բարի մարդ, դու գիտես ինքը ինչի ա սենց դարձել, որտեղ դուք չեք հավատացել, որ ինքը լավ մարդ կարա դառնա, ես ընդամենը քեզանից օգնություն խնդրեցի, ընդամենը օգնությունից դու եկար ինչ արեցի, սուս մնա, մանե, վերցրու ես, վերցրու, չկվի աչքիցս, չեմ ուզում քեզ տեսնեմ, ես ինքս ինձ խոստանում եմ, որ ես թեմայով էլ չեմ խոսելու, ես թեմային էլ չեմ անդառնալու, բայց տես, որ մեկ-մեկ տարբերակ չեմ ունենում, Հրավճան, մեծ մարդիկ ենք, արի բամբասող կանանց չնմանվենք, արի փակենք ես թեման, որովհետև չեմ ուզում մտածես հանկարծ, որ ես ինչ-որ մեկի դեմ եմ ուզում քեզ տրամադրել, չէ, օպար, շարունակի, ես ուզում եմ իմանամ, ուզեմ են ինչ լսես դրանից հետ ինչ չմ եղադրես, դու գիտես, որ պապին դեմ էր Անդոյի վերադարձին, դու գիտես, որ պապին ոնց էր մոտենում Անդոյին, ու առհասարակ Անդոյի ներկայությունը ոնց էր պապիկին հունից անում,
հոպարը ինձ թվում է ատում էր Անդոյին։ Դու ինքը տեսել ես ոնց եմ դիճում, ներկա ես եղել ու ինձանից լավ գիտես, թե ինչ դիրք որոշում ուներ հոպարը։ Ինձ թվում էր այդ հին թեմաների հետ կապված։ Ուրիշ բաներ էլ կա, ու ես չէի ուզի, որ խոսենք ես ու դու դրա մասին։ Ուղղակի համառությունը իմանալով հասկանում եմ, որ տարբերակ չունեմ։ Հոպար, բոլորդ իմ մասին մտածելով ինձ վատություն եք անում։ Ձեզ թվում է, որ ես երեխու նման պետք է քաշվեմ մի անկյուն ու սկսեմ լացել։ Հոպար, ես երեխա չեմ, ասելիքդ մինչև վերջ ասա։ Բայց ես չեմ ուզում բաներ ասել քեզ, որոնք հաստատ կցավացնեն։ Ես չեմ ուզում խաղաղ հոգի իմ ասելիքներով խառնել իրար։ Ես հավատա չեմ ուզում, բայց չեմ էլ կարա քեզ չասեմ։ Իսկ ես կասեմ մի պայմանով, որ հետո ինձ չմեղադրես ու կյանքի դժվարին, բայց ես հետաքրքիր ճանապարհ անցնելիս ոտքդ քարին չառնես հանկարծ։ Ռավ, դու գիտես, որ պապդ ուզում էր հանդիպել Աննայի հետ։ Հա, ես գիտեի դրա մասին։ Ես քեզ ավելին ասեմ, տղես, այդ հանդիպումը կայացել է։ Պապդ հանդիպումը ունեցել նաև հոպարիդ հետ, ու Անդոն պայմանը դրել պապիդ առաջ, գումար պահանջել, պայմանավոր հանգեսք թողնում ես ու երկրից կգնա։ Այդ տեսակ մի պայման էլ Աննան ադրել պապիդ առաջ, որ եթե կտակից ինչ-որ մի մաս հատկացնի Աննային, Աննան էլ կբավարարվի ձեզ հետ հանդիպումներով ու բոլորիս հանգիստ կթողնի։ Աննան մի պահ շեշտել է, որ հնարավոր է դատը հաղթի, բայց անգամ հաղթանակի դեպքում ինքը ավելին իրան թույլ չի տա, եթե պապիկդ իր կարողությունից մի մաս նվիրի Աննային։ Չէ, Հոպար, չեմ ավատում, քո ասացի մեջ տրամաբանություն չկա։ Կա, չկա, այդ իմ խնդիրը չի, ես քեզ ասում եմ ճշմարտությունը։ Դու ուզում ես չէ՞ լսել ճշմարտությունը, իսկ ես քեզ ասում եմ տողել, որոնք անձամ պապիկդ է ինձ ասել։ Չէ, չի կարա տենց բան լինի։ Մի օր ընդամենը Հոպարի մահվանից իմ քանի օր առաջ ինքը խոսքի մեջ ինձ ժպիտը դեմքին ասեց, որ բան չմնաց, թե ոչ չէ, շուտով Անդոն ու Աննան մեզ հանգիստ կթողնեն։ Ես հոգացել եմ այդ մասին, ու եթե պարզվեց, որ Հոպարը ինչ-որ բան ա թողել Աննային, ուրեմն ես ճիշտ եմ, իսկ դրան շատ քիչ չա մնացել պարզելու համար։ Գիտես, դու ինձանից լավ գիտես պապդ ոնց էր ատում Աննային, տեսել ես ոնց էր խոսում ու արտահայտվում Աննայի մասին։ Ըստ քեզ, արի մի պահ տրամաբանենք, պապդ մի բան կթողներ Աննային, այդ ամեն ինչը ճշտելու համար շատ լավ ձև կա, այդ ամեն ինչը արագ ճշտելու համար ես քեզ կասեմ ճանապարհը, Ռավ ջան։ Ու ոնց պետք է ճշտեմ։ Կա մեկը, ով քեզ կասի, Սոֆին կարա քեզ ասի, թե մեծ տառերով ում անունն անդեղ գրված։ Ես էլ կարամ ճշտեմ,
Ուղղակի հասկանում ես վրես, ես ինձ թույլ չեմ տա Սոֆիից ինչ-որ բան հարցնել կամ դիալոգի մեջ մտնել, այն Ռուսլամի կինն է ու ես իրանցից ինչքան հեռու եմ հանել։ Մի բան էլ ասեմ, Սոֆին պապիկիդ ամենավստահելի մարդկանցից էր, նոտարական բոլոր գործողությունները ու հատկապես կտակի հետ կազմում, ու հատկապես կտակի հետ կապված բոլոր փաստաթղթերը կազմել է Սոֆին։ Այնպես որ ճանապարհը քեզ տանում է դեպի Սոֆին, Սոֆիից կիմանաս ամեն ինչ, ճշմարտություն, ու կարս արդեն տարանջապես մենք ենք ճիշտ, թե նրանք։ Հոպր, ես չեմ ուզում հավատամ, որ նորից սխալվել եմ։ Դու չես սխալվել, բայց պիտի լսեիր ինձ։ Ես կեզ ասում էի, դե չի խորանել, դե չի կաչպարել, իմ համար ահավոր ցավա, որ տեսնում եմ դուք ոնց եք տանջվում անհետ մարդկանց հերսից ու ես անհետ պատմություններից, այդ ինձ սազական չի, ունիմ սիրտը իրոք ցավում ա, որ ես պատմությունները ձեզ ոչ միայն ցավացնում են, այլև սպիներ են թողնում, իսկ սպիների տարբերություն մնացած վերքերի հավերժ են մնում։ Ես ծուղակը, ես չպիտի խափնվեմ, ես Աննայի հերթական ծրագրերիցը, հավատալ Մանեի մեկնաբանության նույնն է, ինչ վերջնականապես Աննայի ձեռքը տալ ամեն ինչ, ես չպիտի թույլ տամ, ես իրավունք չունեմ Թևոսին մենակ թողնելու, ես վստահ եմ, որ Թևոսը լրիվ ուրիշ բան ա նկատի ունեցել, ես վստահ եմ դրանում, վստահ եմ, որ փորձել է ամեն գնով հետ բերել աղջկան, անշնորհակալ աղջկան, Թևոսը պիտի իմանա ինչ արել աղջիկը, պիտի պատրաստ լինի իր դեմ կազմակերպվող այս խարդախությանը։ Չէ, չէ, չի կարող Թևոսն ասած լինի տենց բան, չէ, չէ, մտքի ծայրով անգամ մի անցկացրու Ալինա, չհավատալ Թևոսին կնշանակի չհավատամ ինքս ինձ։ Այս ինչ էր նշանակում ալ այս ամեն ինչը։ Ինչը։ Հասկացա, հետ չես ուզում, որ զանգեմ, որ մոտ լինեմ Մարին, որ հետաքրքրվեմ գնամ գամ, նոր մի հատ կեղտոտ տարբերակ ես մտածել։ Չեմ հասկանում, ինչ ես խոսում Սոֆի։ Ինչ ես ամուսնուդ պապելի մասին ալա։ Չհասկացա, Շահեն ինչ կապ ունի։ Սիրանեղ մի ձևացիր, հա չես ամաչում։ Ամուսինդ նոր իմ տանն էր, եկեր իմ տունը, ինձ անենց գումար էր պահանջում։ Ես նստեցիք, մտածեցիք ու կարծեցիք, որ շանտաժի միջոցով կարող եք ինձանից գումար կորզել։ Ուրեմն լսի, ես քեզ ինչ եմ ասում ալա, ես ձեր որոշումը շատ վատ հետևանքներ ունենալու ձեզ համար։ Ես սխալվել եմ ուղղակի, որ պարզապես քեզ անընդհատ հարգել եմ ու անընդհատ փորձել եմ հասկանալ, ես պիտի շատ ավելի կոպիտ լինեի քեզ հետ, որ այսօր նման փաստի առաջ չկանգնեի ու ձեր առած առնվազն լկտիությունը, լսում ես։ Ավել չեմ ուզում վիճենք, չես պատկերացնի ինչ ա կատարվում հետս, երբ ամեն անգամ մտածում եմ, որ կկորցնեմ քեզ։ Երբ կորցնելու վախը կա, մենք ավելի քիչ սխաներ կգործենք։ Գիտեմ չես սիրում ես թեմայով խոսել,
Բայց մեր վեճերը սկսեցին այն օրվանից, երբ խոսեցինք Մարու թեմայով։ Խոսել ես հետը։ Անի, ես քեզ բան էի ասել, խոսել ես Մարու հետ։ Պարզա, չես խոսել։ Դու շատ բան չգիտես, Դավ։ Ես չեմ ուզում քեզ պատմեմ, որովհետև առանձնապես բան չկա պատմելու։ Իր արածին ոչ մի արդարացում չկա։ Ու ես իր պատճառով մանկություն չեմ ունեցել, Դավիթ։ Ու հիմա եկել ու բոլորիս թշնամացրել է, ինձ, Ռաֆին, Լիլիթին։ Չեմ ուզում խոսենք։ Գնամ իրան, ինչ ասեմ, Դավիթ, ինչ հարցնեմ։ Խնդրում եմ, վերջ տուր, արի էլ չխոսենք։ Ես քեզ չեմ պատմել։ Ու չգիտեմ հիմա ինչքանով ա տեղին։ Բայց հուսով եմ, որ ես պատմությունից հետևություններ կանես։ Անի, ես ծնվածս օրվանից ապրել եմ առանց հոր։ Հերեսումներս բաժանված են եղել ու ապրել են իրարից անկախ։ Ես ենթադրում եմ, որ հերեսը վատ է իրան պահել, ծեծել ա մորս, խմել ա, բայց մերսը երբեք չի պատմել ինձ դրա մասին։ Ես երբեք չեմ հաշտվել այդ մտքի հետ, որովհետև միշտ մտածել եմ անկախ ամեն ինչից, պիտի մերս մնար հորս կողքին։ Ու երբ որ հերս մահացավ, ահա որ պայմաններում, սարսափելի, մենք իրա կողքին չէինք։ Երբ հերս վառվեց տան մեջ, ես կարվում էի մորս հետ։ Ասում էի, որ անկախ ամեն ինչից պիտի իրա կողքին լինեինք։ Ասում էի, որ ինքը ինձ զրկել է իմ հորից։ Ու մի անգամ ասեցի, որ զզվում եմ տենց կանանցից, որ թքած են ունենում։ Բայց ինքը այդ ժամանակ էլ ինձ չպատմեց, որ հերս իրան տենց վատ ա պահել։ Ես շատ բաներ մորս մահից հետո եմ իմացել։ Ես դրա համար եմ քեզ ասում, Անի, որ դու էլ չզգաս ինչ նշանակում է տուշը, որ չհասկանաս ինչ նշանակում, երբ ուզում ես ներողություն խնդրես, բայց ուշը։ Որ էլ չկա այդ մարդը։ Որ ուզենաս ներողություն խնդրես, բայց ուշ լինի արդեն։ Ալինա, թեոս չեմ խանգարում։ Չես, չես խանգարում, ինչ կա։ Կարող ենք հանդիպել, լուրջ խոսակցություն ունեմ քո հետ։ Տեղը տասը գալիս եմ մոտոտ, ես էլ քո հետ խոսելու բան ունեմ։ Չես հավատա, բայց Ռաֆ իրա ոտով իմ մոտ էլ եկել։ Ասա, Քրիստ։ Ռաֆ, ոնց ես, անընդհատ քո մասին եմ մտածում, մտքիցս դուրս չես գալիս։ Չգիտեմ, բայց ինձ թվում այս արդեն շատ մոտ եմ կանգնած ինչ-որ բանի, ու ես արդեն վախենում եմ դրանից։ Եթե գոնը հետը սկիսվեիր։ Քրիստ, կասեմ, կխոսանք, բայց հիմա չէ, արդեն ասել եմ, չէ, ուզում եմ ինքս համոզվեմ։ Լավ, դե կզանգեմ։ Ռաֆ, սիրում եմ քեզ։ Ես էլ քեզ, Քրիստ, ու շատ։ Ընդամենը մի տարի առաջ չէի պատկերացնի, որ քո ներկայությունից այսքան բան կփոխվի իմ կյանքում։ Ամենադժվար ժամանակ, հենց որ զանգում ես, սկսում եմ մտածել, որ լուսավոր կետ կա իմ կյանքում։ Ինչի ոչ մի բան չես ասում։ Որովհետև դու երբեք չես խոսում զգացմունքներիդ մասին։ Երբեք ինձ լավ բաներ չես ասում ու հիմա լուր վայելում եմ։ Որ մոռանում եմ ասեմ, դու ինձ հիշացրու։
եղավ։ Տես ասել ես։ Հայ, ես տեր եմ իմ ասացներին։ Ասա։ Խնդրում եմ, Սոֆի, ինձ մի հատ կլսես։ Ես ոչ մի բանից տեղյակ չեմ, ես չգիտեմ, Շահին ինչի հատ ենց բան արել։ Հավատա, որ ես ոչ մի բանից տեղյակ չեմ։ Ինչ ես պատմել իրան իմ մասին։ Դու չգիտեր, որ ամուսինը ադեկվատ չի։ Դու չգիտեր, որ ամուսինը խմիչքի համար իր անձն էլ կծախի։ Սոֆի ջան, ես ստիպված էի ասել, որովհետև ուրիշ տարբերակ չկար։ Այդ մարդին անընդհատ հարցնում էր. Երբ ա վիրահատությունը լինելու, որտեղից գումար եւ այլն եւ այլն։ Ես ասել եմ, որպեսի հարցեր չտա։ Որ հանգիստ լինի։ Դու մտածում ես, որ ինքը երբևէ մտածել ա Մարիի առողջության մասին։ Ոչ, ինքը ավելի շատ մտածել ա իր խմիչքի փողը հայթայթելու մասին, ու հիմա շատ լավ տեղ ա գտել փող մուրալու համար։ Սոֆի ջան, խնդրում եմ, հանգստացի, ես կխոսեմ իր հետ։ Հեսա կգատուն, ես իր հետ կխոսեմ։ Ես նույնիսկ գաղափար չունեմ, թե որտեղից ա քո հասցեն իմացել։ Ալա, արդեն ուշ ա։ Ինքը համ իմ մասին գիտի, համ իմ տանտեղը գիտի։ Ես արդեն պատկերացնում եմ, թե ինձ ինչ էր սպասվում այդ չարփեցողից։ Հաջորդ անգամ ես մի վարքյան էլ անգամ չեմ մտածի, ոչ քո մասին, ոչ էլ Մարիի։ Ես միանգամից իրեն կնստեցնեմ, լսում ես։ Ալա, դու հասկանում ես, ինչ պայմաններում ա մեծանում Մարիին։ Ինչ մտնոլորտում ա մեծանում ու դաստիարակվում։ Չէ, ես հիմա հասկանում եմ, թե ինչի Մարիին չի ապաքինվում։ Այդտեղ առողջ մարդ էլ կհիվանդանա։ Չէ, այսպես չի կարող շարունակվել, ես Մարիին չեմ կարող թողնել այդպիսի պայմաններում։ Ալա, այնպես մի արա, որ ես դիմեմ օրենքի ու զրկեմ քեզ բոլոր պարտականություններից։ Ես բոլոր իրավունքներն ունեմ Մարիին հետ վերցնելու, լսում ես։ Ես խիղճս կկործնեմ։ Եթե մի անգամ էլ ես ամեն ինչը կրկնվի, դու կտեսնես ով եմ ես, Ալա։ Ալին, ինչ ա եղել։ Ես ինչ դեմ կա, խոսասի վերջում։ Թեպս մի բան կա, որ դու պիտի անպայման իմանաս։ Ես չեմ ուզում, որ մենք հասնենք մի կետի, մտածենք, որ ամեն ինչ մեր ուզածով ա լինում։ Մենք հաղթել ենք արդեն ու մի ձայնագրության պատճառով ամեն ինչ նորից կորցնենք։ Ինչ ձայնագրություն։ Դու հանդիպել ես Մանեի հետ։ Հա։ Խոսել ես հետը։ Հա։ Ու չափից շատ անկեղծացել ես։ Հա։ Հա, Թեոս։ Ես մի վարկյան անգամ չեմ կասկածում, որ այն ինչ որ ես լսեցի, մի նյարդային ու բարկացած մարդու խոստովանություն էր ուղակի, ով փորձում էր ամեն գնով հետ բերեր իր աղջկան։ Դու Մանեի հարցում շատ ես սխալվում։ Ալին, ինչ ես խոսում։ Մանեն ձայնագրել ա ձեր ամբողջ խոսակցությունը։ Սկզբից մինչև վերջ։ Մանեն, ես չեմ ուզում, որ դու հիմա ինձ ինչ-որ բաներ բացատրես։ Մանեն ուզում էր, որ ես այդ ամենը հասկանայի այնպես, ինչպես ինքն է հասկացել, իր տեսանկյունից։ Ինչքան էր, որ ես փորձեցի հակառակն իրան ապացուցել։ Չէ, չէ, չեմ հավատում։ Ես ուզում եմ, որ դու զգուշ լինես։ Մանեն այդ ձայնագրությունով հիմա կարա շատ հարցեր լուծի։ Ասում եմ, կյանք տվել։ Ես ինչ եմ մեծացրել։ Մանեն էլ է անցել են կողմ։ Թեպոս, մենք հերթով կորցնում ենք մեր երեխեքին։ Հերթով։ Մանեն, իմ աղջիկը իմ դեմ։ Սպասի, խնդրում եմ, սպասի ու լսի ինձ մինչև վերջ։
Մենք տան կողքի այգում ենք։ Լավ, Մերիջա։ Մամ, բայց ոնց եմ վաղը դպրոց գնալու։ Ռաֆ ասեց, որ պայուսակն ու շորերս կբերի, բայց չի բերել։ Ոչինչ, Բալես, կզանգեմ դպրոց, կզգուշացնեմ, որ վաղը չենք գնա։ Հետո կգնանք մեր տուն, կվերցնենք իրերս ու ես կապրեմ քեզ հետ, տենց է, չէ։ Ռաֆը ինձ տենց է ասել, որ սրանից հետո ես կարամ քո հետ ապրեմ։ Հա, Բալես, ոնց կուզես, այդ իմ երազանքն է։ Դու ուզում ես, չէ՞, մա, որ ես քո տանը ապրեմ։ Շատ։ Ես աշխարհի ամենաերջանիկ մաման կլինեմ, որ ամենուր տեսնեմ քեզ, համով ես։ Մամ, իսկ ինչի հոր քուրնանին քեզ չեն սիրում։ Մամ, գիտես, մենք քաղաքից դուրս էին գնացել, Անին էլ էր մեր հետ։ Սկզբում ես ու հոր քուրը գնացինք, հետո Վահեն Անին բերեց։ Դու Վահեին ճանաչում ես։ Վահեն։ Ճանաչում եմ։ Բայց Վահեն ու Անուն չեն շփվում իրար հետ։ Նորից սկսել են ընկերություն անել։ Չգիտեմ, ես չեմ հարցրել Անին, բայց Վահան հետո մեզ էլի քաղաք բերեց։ Մամ, հոր քուրը ինձ իր ընկերուհու տուն էր տարել։ Այնտեղ իմ տարիքի մի հատ աղջիկ կար, Սոնա էր անունը, ես իրան խոստացել եմ, որ մի օր անպայման մեր տուն եմ կանչելու։ Ինքը չգիտեր, որ Ալինան իմ հոր քուրն է, գիտեր, որ ինքը իմ մաման է։ Դրա համար ես անպայման ուզում եմ, որ ինքը ծանոթանա իմ սիրուն մամայի հետ։ Անպայման, անպայման, Բալես։ Ու գիտես, իր տիկնիկի անունը էր Աննա։ Հա, իսկ իր տիկնիկը սիրուն էր։ Շատ սիրուն էր։ Լիլ, ես գժվում եմ քո համար, շատ եմ սիրում քեզ, Անուշս։ Ես էլ քեզ եմ շատ սիրում, մամ, դու աշխարհի ամենալավ մաման ես։ Հոր քուրը պատմել է, ասել է ամեն ինչ, մի օր էլ չդիմացավ, մի ժամ էլ չդիմացավ, ինչ եմ անելու ես հիմա, ես մեկը պապան ինձ հաստատ չի ների, ես վախենում եմ, ես չեմ կարա գնամ տուն, պապան ինձ կսպանի, Աստված իմ, ինչ եմ անելու։ Չեմ ուզում տուն գնամ, նենց տպավորությունով ոնց որ օտար մեկի տուն եմ գնում, ամեն ինչ ճնշում է, մանավանդ պապի իմայից հետո։ Ուզում ես մի քիչ զբոսնենք քաղաքով։ Չէ, ուզում եմ հոր քուրին զանգեմ, տեսնեմ երեխեն ոնց է, հուսով եմ էսա Ռաֆը տուն կգա, կխոսենք ու վերջապես կհաշտվենք, կզանգեմ կասեմ, որ տուն գա հոր քուրը։ Հուսով եմ ինձ ես ընթացքում տեղի է կպես քո քայլերի մասին, ուր ես գնում, ինչ ես անում, որտեղ ես, ու եթե պետք լինի քեզ ինչ-որ տեղ տանել, ասա ես կգամ կտանեմ։ Լավ։ Ու մի բան էլ, ան ես չեմ ուզում քեզ ներացնեմ կամ դու մտածես, որ ես միշտ ես թեմայով եմ խոսում, ուղղակի մեր մասին էլ մտածի, կապ չունի, որ մենք հիմա հաշտվել ենք, դու հասկանում ես, չէ՞, որ մենք պետք է պատրաստ լինենք ամենադժվարին, ձերոնք հաստատ դեմ են լինելու, ու տենց է լինելու, դու պիտի պատրաստ լինես, դու պիտի որոշես, դու անելու ես այն ինչ ձերոնք են ասելու քեզ, թե մնալու ես իմ կողքին։ Դավ, քեզ շատ եմ սիրում, համարի, որ պատասխանեցի բոլոր հարցերիդ։ Հուսով եմ մեքենայից լուրջ բան չի եղել, Խաչիկ ջան,
Հիմա գործերը շատ են, պետք է ամեն ինչ անես, որ շնորհքես։ Անցյալ անգամ ոնց որ թե մեքենան նորմալ էր։ Հեսա կնայեմ մեքենան, կտեսնեմ խնդիրն ինչ է։ Հա, իդեպ, Սոֆիի մեքենան էլ է այստեղ։ Ռուստամ, Սոֆիի մեքենան երկար է մնալու այստեղ։ Ինձ էլ թվացել է, նոր արդեն նորոգել եք Սոֆիի մեքենան։ Չէ, հա, դեռ չենք էլ սկսել։ Ոնց հասկացա, գումարի խնդիր է։ Տարօրինակ է։ Ես գիտեի, որ երկար է տևելու մեքենայի նորոգումը։ Չէ, երկար չի տևի, մի երկու օրվա գործ կա։ Հեսա Սևակին կասեմ, թող իջնի թոքո մեքենան են այն։ Լավ, Խաչի ջան, բարոյք։ Չեմ հավատում։ Իմ երեխե։ Ես թվում ա դու ինձ խափում ես, Ալին։ Ես հասկանում եմ քեզ, Թելոս։ Ախր, դու հասկանում ես ինչ ես ասում։ Իմ երեխեն, իմ աղջիկը, իմ բուժուլմանն։ Ինչի ես տենց բաներ ասել, Թելոս։ Ինչի ես ասել, որ Սակոյին մաքրեցիր ճանապարհից։